Պարոն Օհանյան, ինչ եք կարծում, ինչու էին Նիկոլենկ անընդհատ գլուխ գովում, որ իրենք մասնակցել են բուն սովորեք ճշմարտությունը լսել։ Ես կարծում եմ, հարգելի պատգամավոր, սովորեք ճշմարտությունը լսել, այսուհետ այդպես է լինելու։ Այսուհետ լռություն դալիճում, լռություն դալիճում, պարոն Ղազինյան, լռություն, հարգելի գործընկերներ, լռություն, ես խնդրում եմ ձեզ կոռեկտ մնալ։ Որներ ոչ կոռեկտ։ Մարդկանց ազգային ժողովի, ասում ազգային ժողովի, վարչապետին անունով, անունը ձևափոխելով, կամ որևիցե այլ կերպ դիմելու պարագայում, ես կկիրառեմ կարգապահական տուժ և ընդհանրապես կոռեկտ պետք է լինեն բոլոր այս դահլիճում։ Շնորհակալություն։ Սրանից հետո տենց ալինելու կամ նենց ալինելու նման արտահայտությունները հրահրող խնդրում եմ զերծ մնալ։ Շնորհակալություն։ Եթե մնացած իմ խոսքերի բովանդակության հետ դուք համաձայնեք եւ ամեն ինչ օքեյ է, ես ոչ մի ձեր խնդիր չունեմ ասելու Նիկոլ Փաշինյանը եւ նրա ընկերները։ Իմ համաձայնությունը ստեղ կարեւոր չի, ստեղ կարեւորը կոռեկտությունն է։ Կարող եմ շարունակել։ Այո, կարող եք, բայց կոռեկտ սահմաններով։ Պարոն Օհանյան, ինչ եք կարծում, ինչու են Նիկոլ Փաշինյանը եւ նրա ընկերները անընդհատ գլուխ գովում, որ մասնակցել են 2016 թվականի ապրիլյան պատերազմի բուն մարտական գործողություններին, սակայն իրենց բերած 44 օրյա պատերազմին նրանցից որևէ մեկը այդպես էլ չմասնակցեց եւ առաջնագծում կռիվ չտվեց, մինչդեռ բարոյապես առնվազն դա պետք է անեին։ Հանգիստ, պարոն Ղազինյան, պարոն Ղազինյան, պարոն Ղազինյան, հանգիստ, ես իրան ասել եմ, պարոն Ղազինյան, ես իրան ասել եմ, հանգիստ, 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 ես բոլորին, պարոն Ղազինյանին ճանաչում եմ անձնապես, ինձ թույլ տվեցի ազգանունով դիմել, կարծեմ դրա մեջ որևիցե վատ բան չկա, ես խնդրում եմ, ես հավասարապես բոլորին խնդրում եմ, որ մնան կոռեկտության սահմաններում և խնդրում եմ նաև մեր պատգամավորներին հանգիստ շարունակել միստը։